Բժիշկ դառնալու երազանքը Վանանդին Իրանից Հայաստան բերեց, ապագա աշխաբանը որոշել է մշտապես հաստատվել Հայաստանում։ Ես մասնագիտությամբ բժիշկ եմ, բոլորիս համար շատ կարևոր է առողջությունը եւ դրա համար որոշեցի օգնել մարդկանց եւ դառնալ բժիշկ։ Այս տարի կավարտեմ Երևանի պետական բժշկական համալսարանի աշխաբանության օրդինատուրան։ Օրդինատուրան շատ լավ է անցնում այստեղ մուրացանում, սպիտակ խալաթը իմ համար դա պատիվ է։ Իսկ երբ սպիտակ խալաթը թողնում է Մուրացանի անվան պոլիկլինիկայում եւ տուն հասնում, ձեռքն է վերցնում երաժշտական գործիքները։ Շատ եմ սիրում նվագել։ Նվագում եմ 3 ինստրումենտ՝ գիտար, շրթարմով եւ դաշնամուր։ Հայրս նվագում էր սաքսոֆոն եւ մայրս էլ հաղորդավար էր նույն խմբի։ Հետո շրջակայության էին գնում, տարբեր քաղաքներ ինձ էլ տանում էին։ Այդ շրջակայություններից հետո գալիս էի տուն, շատ բարձր տրամադրությամբ, տարբեր էմոցիաներով սկսում էի ամբողջ համերգը երգել։ Առնո Բաբաջանյան, Արամ Խաչատրյան։ It is if you try, no hell below us. Նկատելով Վանանդի տաղանդը, տատիկը նրան տարավ երգչախում, որտեղ 9 տարի շարունակ երգեց, իսկ հետո անցավ գիթառին։ Եվս 3 տարի անց հասկացավ, որ երաժշտությունն իր հոբին է, և առանց դրա իր առօրյան ուղակի անհնար է պատկերացնել։ Երևան գալուց հետո որոշեցի էլի շարունակեմ էլեկտրոգիտար ավելի մասնագիտանամ, մասնավոր դասեր գնացի Հայաստանում նաև։ Դաշնամուրի երբեք ոչ մի դասարան չեմ գնացեմ, ինքնուս եմ։ Ամեն ինչը սկսեց դրանից, որ ես ընդունվեցի բժշկական համալսարան, տատիկս եւ պապիկս որոշեցին, որ պետք է ինձ համար դաշնամուր գնեմ։ Լսելով եմ իրականում նվագել և կարողացա յուրացնել նաև դաշնամուրը։ Իմ համար երաժշտությունը դա հոգու արտահայտություն է և նաև բուժում է հոգին։ Հայտնի բառեր խոսքեր են, որ երաժշտությունը ով չի սիրում, նա կիսատ մարդ այս աշխարհում։ Ես հավատում եմ դրան և երաժշտություն որպես հոբի դա թերապիա է և անբաժանելի մասն է իմ կյանքի։ Վանանդը նվագում է ամեն օր, ինչ էլ որ պատահի առանց երաժշտության օրը չի անցնում և ամենևին էլ կապ չունի, թե ինչ կնվագի, գործիքի ընտրությունը կախված է այդ օրվա տրամադրությունից։ Երբ որ դու երաժշտությամբ ես զբաղվում, դու կտրվում ես այս աշխարհից և քո ուղեղը սկսում է ավելի լավ աշխատել, ավելի լավ կենտրոնանալ, ավելի լավ ես ռելաքսանում և կարողանում ես շատ լավ լիցքեր հավաքել վաղվատ համար։ Մի օր էլ իր համար բացահայտեց շրթարմոնն ու ինքնուրույն սկսեց նվագել սովորել։ Սիրում է բոլոր գործիքները, բայց կանգ առնել չի պատրաստվում։ Շուտով իր համար կբացահայտի նաև թմբուկը։ Իհարկե մասնագիտությունը ավելի հոգեհարազատ է, որտեղ գործ ունենք մարդկանց առողջության հետ, իսկ երաժշտությունը իմ անբաժանելի մասնիկն է իմ կյանքի։